Պարոն Հարությունյան, դուք ազատության հրապարակում եք, ինչը ձեզ ստիպեց գալ այստեղ։ Ես կարծում եմ նախ ոչ միայն ես, այլ բոլոր նրանք, ովքեր մտահոգ են, ովքեր իրականում գիտակցում են, թե ինչ սպառնալիքների առջև ենք մենք հայտնվել, նրանք պետք է այստեղ լինեին։ Ես նոր եկա, որովհետև անկեղծ պետք է ասեմ, ես պատահաբար Facebook-ից իմացա Վանեցյան նախաձեռնության մասին։ Ես գտնում եմ, որ բոլորը կրկնում եմ, հիմա այստեղ պետք է լինեն։ Սա շատ էական է, որ ասում ենք ցույց տանք, այո, մենք մտահոգ ենք, այո, մեզ համար շատ ու շատ մոտեցումներ, որոնք այսօր իշխանությունները դրսևորում են կապված թե Արցախի հետ, մեր Հայաստանի տարածքային ամբողջականություն և սահմանների անձեռնմխելիություն, մեզ մտահոգություններ է առաջացնում մեզանում, և մենք պետք է այստեղ գտնվենք, որպեսզի ցույց տանք հանրությանը և իշխանություններին, ինչու՞ չէ, նաև մեր արտաքին պարտներներին, որ հանրային կյանքը, հանրային հանրության հիմնական հատվածը բավարարված չէ իշխանության գործունեության, մտահոգվածը, տեսնում է այդ գործողությունների մեջ հնարավոր վտանգներ մեր վաղվա օրվա հետ կապված։ Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովում արված հայտարարությունների մեջ ինչ վտանգ եք տեսնում Արցախի հետ կապված այն հայտարարությունները, որոնք հնչեցին։ Օրինակ ասենք, թե այն, որ պատերազմը ըստ էության Շուշիի համար էր, միթե դա այլևս վտանգավոր չէ, այն, որ հրապարակավ հայտարարվում է, որ նույնիսկ տեսականորեն Արցախը տարբերակ չուներ Ադրբեջանի տարածքից դուրս գտնվելու, միթե սա վտանգավոր չէ կամ սպառնալիք չէ, այն, որ առանց երկմտելու համաձայնում են Ադրբեջանի կողմից առաջադրված այն 5 կետերին, որի ամենակարևոր և առանցքայինը ճանաչեք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որից հետո Ալիևը ուղղակի հրապարակավ հայտարարում, այո, ժամանակն է, որ Արցախահայերը, հասկանան, դրանք մեր քաղաքացիներն են, Հայաստան, Ադրբեջանի քաղաքացիներն են, մենք բոլորս, ընդ որում այս բոլորն ասվում է այն ֆոնի վրա և կրկնում է ինքը Փաշինյանը, որ էթնիկ զտումներ, հայաթափում, դա Ադրբեջանի ուղղակի նպատակն է։ Հիմա հարց եմ տալիս հրապարակա բարձրաձայն, մի կողմից մենք համոզված ենք, որ Արցախը Ադրբեջանի կազմում ցանկացած կարգավիճակով, Ադրբեջանի կազմում նույնիսկ ամենաբարձր կարգավիճակով, այլևս երաշխավորված չի Արցախայությունը իր բնորանում ապրելու, որտեղ դրան իսկույն հաջորդորեն էթնիկ զտումներ, ես ցիտում եմ Փաշինյանին, ինչպես նաև ռազմական գործողությունները, կոմից ասում է, գիտեք, իշկենք տարատանած Արցախը տեսական ոչ մի տարբերակցիվ չուներ Ադրբեջանի կազմից դուրս գտնվելու, ուստի նա պետք է անպայման, մենք պետք է հաշտվենք այդ մտքի հետ, և վերջինը, տեսեք, ասում է, եթե այսպես լինի, մենք կտոր-կտոր Արցախ հանձնել ենք, ես սկսեցի հասկանալ, որ ինքն ասում է, ինչ կտոր-կտոր հանձնենք, միանգամից եկեք հանձնենք, ըստ էության Փաշինյան դա է առաջարկում։ Հիմա այստեղ հավաքված մարդիկ դրա մասին են խոսում, զրուցեք որովից է մեկ, բոլորը այս մտահոգություններով են համակված այստեղ կանգնած։ Նիկոլ Փաշինյանը նաև նշեց, որ խաղաղության պայմանագիր պետք է կնքել, ինչքանով մենք կարող ենք վստահ լինել, որ Ադրբեջանը կրկին չի խախտելու, որովհետև մենք գիտենք իր գործելավիճակը։ Հերնե, Ադրբեջանը այսօր պայմանագրաունակ պետություն չէ, և նա վաղուց է դա ապացուցել։ Ադրբեջանը չի կարող պայմանավորվել և պահպանել իր պայմանավորվածությունները, չի կարող, նա անողը չի, նա այդպիսին չէ, ամենաթարմ օրինակը, այս ուկրաինական հատուկ օպերացիայի նախորեին, փետրվարի 22-ին, Ռուսաստանի նախագահը Ադրբեջանի նախագահի հետ կնքեցին դաշնակցային հարաբերություններ ձևավորել հռչակագիր, որի մեջ գրած է, ընդ որում այդ հռչակագիրի հաստատման կամ ստորագրման հիմնական նպատակը կաններ նրա, որ Ռուսաստան ուզում էր ունենալ իրավական քաղաքական երաշխիքներ, որ ուկրաինական զարգացումների պարագայում Ադրբեջանը այստեղ, որ անցնում է Թուրքիայի շատ այսպես պրոքսի պետությունը, նոր խնդիրներ չի ստեղծի իր համար։
Եվ ինձ ընդամենը հաշված օրը հետո Ադրբեջանը խախտել այդ պայմանավորվածությունները։ Ադրբեջանը պայմանագրա ունակ պետություն չէ, նրա չի կարելի պայմանագիր կնքել եւ հուսալ, որ այդ պայմանագիրը կարող է դառնալ երաշխիք։ Երաշխիքը մեկն է՝ մեր պաշտպանվելու, մեզ դիմագրելու, մեր խնդիրներին դիմագրավելու, մարդահրավերներին դիմագրավելու եւ սեփական նպատակներին հասնելու սեփական ռազմական քաղաքական ունակությունները։ Սա է, ուրիշ երաշխիք չկա։